Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը թերևս առաջին անգամ որևէ կերպ չարձագանքեց ցեղասպանության 100-ամյա տարելիցին, 105-ամյա տարելիցին, չցավակցեց, դրանից առաջ Սերգեյ Լավրովը, արտգործնախարար, բավական սկանդալային հայտարարություններ արեց գազի գնի վերաբերյալ, Ղարաբաղյան խնդրի շուրջ բանակցությունների մասին, ինչ-որ փաստաթղթի մասին, մեր բերեմ Լավրովի խոսքը, մեր դաշնակցային հարաբերությունները իհարկե հաշվի են առնվում, բայց երևի ճիշտ չէ այդ մասին հիշել միայն այն ժամանակ, երբ իրավիճակը դառնում է տրամագծորեն հակառակ այն իրավիճակին, որ կար 3-4 տարի առաջ։ Ըստ էության առաջին անգամ արտաքին գերատեսչության ղեկավարի մակարդակով նման ոճով է հարցը բարձրացվում, այս ամենը ինչ է նշանակում հայ-ռուսական հարաբերություններում, ինչն է խախտվել, ինչ է տեղի ունենում։ Ցեղասպանության զոհերի հիշատակի օրը մի քանի փաստեր արձանագրվեցին, մեզ համար ցավալի։ Բայց պետք է միանգամից ձեզ ուղղեմ, որ ամեն տարի Ռուսաստանի ղեկավարությունը չի հերագրով դիմել կամ որևէ ուղերձով մեզ համար զգայուն այս կապակցությամբ, այնպես որ Պուտինի կողմից հերագիր չուղարկելը կամ որևէ ձևով ուրեմն չարձագանքելը նորմա է, վերջին անգամ նա Հայաստանում եղել է 5 տարի առաջ, երբ մենք ոգեկոչում էինք 100-ամյակը եւ հիշատակում էինք 100-ամյակը եւ այդ ժամանակ պետական արարողակարգով, բոլոր արարողակարգով, բոլոր միջոցառումներին նա ամենաբարձր մակարդակով Ռուսաստանը ներկայացված էր։ Շատ ավելի ընդունելի է Ռուսաստանի այս վերաբերմունքը, եթե մենք այն համեմատում ենք Եվրոպայում, Եվրոպական միության Հայաստանում ուրեմն գործող պատվիրակության ղեկավարի գրառման հետ, որտեղ նա ցեղասպանությունը, չնայած նրան, որ Եվրոպարլամենտը տարիներ առաջ ընդունել է այն իբրև, ճանաչել է իբրև ցեղասպանություն, նրանք անվանել է ողբերգական դեպքեր։ Իսկ Զոհրաբ Մնացականյանը Հայաստանի արտգործնախարարը Twitter-ում լայքել էր այդ գրասենյակի, հայաստանյան գրասենյակի այդ գրառումը, ունեմ ապացույց։ Ես ենթադրում եմ, որ իր հեռախոսը այդ պահին եղել է մի ոչ բանիմաց օգնականի ձեռքին եւ նա կարծել է, որ անգլերեն չիմանալով, որ դա արդեն երևույթ է, պետք է հավանության արժանացնել։ Այո, որոշ դեսպաններ նույնպես արժանացրել են հավանությամբ, հետևելով, ահա, պարզ է, չէ՞, շղթան արտգործնախարարի քայլին։ Այո։ Ինչ է տեղի ունենում հայ-ռուսական հարաբերությունները։ Հետևաբար տեսեք, երբ որ դուք խոսում եք հայ-ռուսական հարաբերությունների մասին, պետք է ամբողջությամբ նայել, իսկ ինչպես վարվեցին մյուսները, Թրամփը իր ելույթում չբավարարեց հայության սպասելիքները հերթական անգամ, դա այդպես է։ Ռուսաստանը ներեցեք, բայց 25 տարի առաջ է ճանաչել ցեղասպանություն, առաջիններից մեկը ամենաբարձր մակարդակում, եւ Ռուսաստանի հետ այս առումով մենք խնդիր չունենք։ Հայ-ռուսական հարաբերությունների մասին անպայման պետք է խոսել, մեր հարաբերությունները 30 տարվա ընթացքում, շատ է, չէ՞, հիմա ասում 30 տարի, 30 տարի, ուրեմն 30 տարվա ընթացքում չեն փոխվել, դրանց որակը չի փոխվել, դրանք հիմնված են մեր երկու ժողովուրդների դարավոր, ուրեմն կապերի վրա, եւ իրենցից ներկայացնում են ռազմավարական գործընկերություն եւ դաշնակցային փոխգործակցություն։ Սա է առանձնահատուկ ռազմավարական գործընկերություն։ Ուրեմն այդ փոխհարաբերությունները չեն վնասվել, այս տարիների ընթացքում ստեղծվել է հսկայական իրավապայմանագրային հիմք, 250 եւ ավելի պայմանագրեր, Հայաստանում գործում է իրավական
ամուր հիմքերի վրա ռուսական 102-րդ ռազմաբազան, մեր սահմանը համատեղ պահպանում ենք ռուսական սահմանապահների հետ, ռազմատեխնիկական եւ այլ բնագավառներով համագործակցությունը շարունակվում է, մենք կոնֆլիկտ չունենք Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի հետ մեր ապրանքաշրջանառությունը 2 միլիարդի կարգի է, ցավոք ԱԳՆ կայքում 5 թիվ է գրված, 18 թվականի տվյալն է, ափսոս այնտեղ ուրիշ էջեր նույնպես չեն թարմացվում, պետք է դրան ուշադրություն դարձնեն։ Եվ այդ ապրանքաշրջանառությունը մշտապես համամասնությունը հետևյալն է, հայկական կողմից արտահանումը 30%-ն է դրա մեր, իսկ ռուսական կողմինը 70%, փոքրիկ տատանումներով։ Այնպես որ մենք պետք է նկատի ունենանք, դուք խոսում եք այն մասին, որ տարիների ընթացքում այդ հարաբերությունները մշտապես զարգացել են, ամրապնդվել են, հեղափոխությունից հետո ըստ էության մի, այսպես ասած, աննախադեպ քայլ է արվել Հայաստանի իշխանությունների կողմից, գործող իշխանությունների կողմից Սիրիա զորախումբ ուղարկելը, հիշում եք նաև հրապարակում Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց որպես աննախադեպ քայլ, հա, ուղված Ռուսաստանին, բայց ինչ այդ դեպքում ինչով է պայմանավորվում։ Նախ ճշտենք, այսօրվա իշխանությունները, մասնարարպես վարչապետը, նախկին իշխանություններին բոլոր մեղադրում էր ռուսահպատակ Ռուսաստանին ծառայելու, Ռուսաստանի ցարին ծառայելու, նախագահին ծառայելու, ասենք դրան այդ բազմաթիվ այլ մեղքի, դա այնպես բխող մեղքերի մեջ, հա, այս իշխանությունները ավելի պակաս ռուսամետ են կամ ռուսապատակ են, եւ արդյոք ինչով է պայմանավորված Լավրովի այս ամբողջ ելույթը, արդեն որևէ անգամ ոչ միայն Լավրովի, այլև արտգործնախարարի խոսնակի հարցազրույցները, մեկնաբանությունները եւ ադրբեջանական մամուլի հետ զրույցներում եւ այլ, նաեւ ռուսաստանյան մամուլում։ Հա, շնորհակալություն։ Տեսեք, ինչու ես մի քիչ հեռվից եկա, հավանաբար դինամիզմը մեր զրույցի կորավ այդ պատճառով, ավարտեմ, ահա, այդ պրոլոգոմենները իմ, այսպես ասած, նախնական փոքրիկ դիտարկումները, որ Ռուսաստանը էապես ներկայացված է Հայաստանի տնտեսության, ուրեմն էներգետիկ բնագավառում, հանքարդյունաբերության, կապի, բարձր, այսինքն կարևորագույն ուղություններում ներկայացված է, եւ ամենաշատ ներդրում կատարած երկիրն է Հայաստանում այս տարիների ընթացքում, 30 տարիների ընթացքում 4 միլիարդ դոլարին, ուրեմն համարժեք ներդրում է կատարել Ռուսաստանը Հայաստանը։ Հիմա այս բազայի վրա, նկատի ունենալով, որ այս հարաբերությունները խաթարող ոչինչ չկա այս պահին, և կարծում եմ, որ ապագայում էլ չի լինի, ավելորդ եմ համարում որևէ հպատակության մասին խոսելը, ճիշտ հակառակը, առաջին անգամ 1991 թվականի պուտչի ձախողումից հետո Ռուսաստանում ձևորված և մինչ օրս գործող իշխանական էլիտան, որը բնական է փոխվել է, Հայաստանի անկախությունը կասկածի տակ չի դնում, Հայաստանը ընդունում է որպես իր համար դաշնակից գործ ընկեր, առաջին պետություններից մեկը, նոր Ռուսաստանը ճանաչեց մեր անկախությունը, դա կարևորագույն փաստ է մեր փոխհարաբերություններում, մինչ այդ, այո, եղել է հպատակություն, չնայած որոշ շրջաններում Ռուսաստանի վստահությունը հայկական տարերի նկատմամբ ավելի մեծ է եղել, որոշ շրջանում անվստահությունն է ավելի խորացել, կապված արտաքին եւ ներքին ինչ-որ ազդակների հետ։